Ոնց տկլոր եկել եմ, տես տկլոր գնում եմ, գնում եմ վարձով ապրեմ, որովհետև տուն էլ չունեմ, նորակառույցում հիփոթեկով տուն եմ վերցրել, հələ չեն սարքել։ Մի սենց, մի սարսափելի, մի տենց, գիտես ինչ պատկեր, լուրջ եմ ասում, որբանոցի երեխան երևի տես չկարողանար ներկայացնել իրավիճակը, հա, ոնց որ ինքը։ Անցավ 60 օր։ Առավոտը Նիկոլ Փաշինյանը տեսանյութ է դնում, որտեղ հետևի ֆոնով ինչ որ անհասկանալի կնոջ մի հատ սենց կերպարանքի մեջ անցնում, այս քաղաքում մարդ չկար, որ այդ տեսանյութը չէր կանգնացրել, սկրին չէր արել, ջոկ էդ Աննան ա, թե Աննան չի։ Հետո մի քանի ժամ հետո իրար հետ Գյումրիում քայլում են, Տիկին Հակոբյանը հարցերին լրագրողների այն որ բան, հա պատին ասաց, հա իրան ասաց, որևիցե, հա, որևիցե ռեակցիա չի տա, ոչ ասում է հա, ոչ ասում է չէ, ոչ ասում է դա անձնական է, ոչ ասում է դա բանը հանրային ենթակա չի։ Այդ բանը ու ես նայեցի բանի մարդկանց ռեակցիան, համացանցի ռեակցիան, ասենք 99%-ն եղել է, այս հնդկական սերիալը լավը չի, անջատեք, ուրիշը նկարեք։ Ինչի համար։